Դուխո, դուխո, դուխո։ Հոլա ջան, դիմացի, ոչ մի թիշ չտաս։ Ի նկատի ունեմ հող։ Ախեր ոչ չի հասկանում։ Ռուսը ձեռը քաշի ազգովի թեքեն կախարդական փայտիկի։ Լոլա ջան, ժողովուրդը քո հետ է, կեղտոտները։ Դու մենակ դիմացի, եթե պետք է, կյանքդ էլ զոհաբերի հանուն արդարության, կամ հանուն հաղթանակի։ Ռսի փոշն է պետ բռնել, ռսի։ Սիրքի ցինիկ է, սիրքի կապիկ է, ինչ ես։ Արա որ հասատև, ֆոտդ մեշկիցդ կփոքեմ։ Ապա ես Բրյուսելում եմ, ու կհասկացում եմ, որ կարաս գաս, բայց նավսակի ժամը 5-ին ես կսպասեմ միզող տղու արձանի մոտ։ Էրիկա էլի իրար մի սուտեք, համախմբվեք։ Ինչ Բրյուսել, ինչ Եվրոպա, ռուսն է մեր բարեկամը։ Դուխո, դուխո, դուխո։ Օֆ, ազատամի ժողովուրդ, ես քեզ համար եմ հայտնվել այս ճաղավանդակում։ Դուրս արի քո ննջարանից, դուրս արի քո զուգարանից, դուրս արի քո խոհանոցից, դուրս արի քո միջանցքից, դուրս արի քո կաշվից, դուրս արի էս շի ականջից։